Ոստիկանության գավառի բաժնի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն թմրանյութ պահելու եւ օգտագործելու վերաբերյալ։ Տվյալ նիրացվեց փետրվարի 10-ին։ Կեսօրին գավառի Քալաշյան փողոցից բաժին վերման ենթարկվեց նույն փողոցի բնակիչ 36-ամյա մի տղամարդ։ Անձնական խուզարկությամբ նրա բաճկոնի ծոցագրպանից հայտնաբերվեց մարիխուանայի նմանվող զանգված մոտ 3 գրամ քաշով։ Նա հայտնեց, որ հայտնաբերված նիրենն է ու անձնական օգտագործման համար։ Նշանակվել է փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։